Հա, պա։ Դու ինչքան փող ես ստանում։ Պապ, դե դա անձնական է։ Վա! Անձնական է։ Հիմի ես օրինակ գիտեմ մերդ ինչքան է ստանում։ Պրոստը մաման չի աշխատում։ Դե ես եմ փող տվողը, գիտեմ ինչքան եմ տալի։ Ինչքան ես ստանում, ասա դե, լավ։ Իստը կիպացի չի ժսկի, որ հիմի քո աշխատավարձը չինական վոնով փոխենք, մոտավոր ինչքան վոն գտնի։ Նայ, բալես, ես չեմ ուզում մտածես, որ ես քո անձնական տարածք եմ մտնում։ Ես զուտ ուզում եմ իմանամ, որովհետև մարտի 21-ին ու 26-ին գնալու ենք Դուբայ Էքսպո, ստեղ Երևանում ա լինելու, Մանզելյան ա կազմակերպում։ Տուն նայենք, վերցնես, ներդրում ա Դուբայում։ Լավ ա, էլի, մի 400 ստանում ես։ Ստեղ Մարիոտում ա լինելու էդ էքսպոն, տունն էլ որ առնում ես, քեզ տանում են Դուբայ, հետ են բերում, գնում ես տունդ նայում ես, հետ ես գալի, իրանց հաշվին ա էդի։ Մի 500 ստանում ես։ Պատկերացրա, Կազախստան ես ծնվել, էս նույն աշխատանքդ ես անում ու նույն չափի աշխատավարձ ես ստանում։ Մոտավոր ինչքան տենգե կստանայիր։ Ես զուտ անալիզ եմ ուզում անեմ, տենգեով ինչքան։